Haleluia, parc asun. Հրաշալի ժամանակի մեջ ենք մենք գտնվում, ու մենք այս ժամանակի մեջ պետք է իրականում մեր աղոթքի ձայնը շարունակենք բարձրացնել մեր ամեն մի հարազատի համար, ամեն մի կորած բարեկամների համար. Գիտեք ինչու, որովհետև Հիսուս ասում է, որ ինքը եկա, որ գտնի ու ապրեցնի կորածը. Մենք պետք է Հիսուսի հետ համահունչ քայլենք այս հարցում. Նա նաև բարեխոսում է մեզ համար. Երբ որ ուզում ես բարեխոս դառնաս, երբ որ ուզում ես հասկանաս ինչա բարեխոսությունը, ուղղակի ես քեզ պատվեր եմ տալիս, դու անգիր պետք է անես, Հովանեսի 17-րդ գլուխը, որովհետև դասական բարեխոսությունը նկարագրված է հենց Հովանեսի 17-րդ գլխում, ոնց սեր դնես, ոնց բարեխոսես, ոնց կյանք դնես, ոնց խնդրես, իրականում Հիսուսը ինքը ոչ միայն անհատական աղոթ սովորեցրեց տերյունական աղոթքը մեզի բացելով, թե ոնց պետք է մենք տերյունական աղոթք անենք, նա նաև բարեխոսության աղոթքի ճոխությունը բացեց Հովանեսի 17-րդ գլխում, երբ որ աղոթում էր հորը ոչ միայն իր պատկանելության մասին, այլ նաև խնդրում էր բոլոր նրանց համար, ովքեր Աստծուն էին պատկանում և տրվեցին Հիսուսին։ Դուք պատկերացեք, ինքան կարևոր է, որ ես ու դու, երբ որ մեր մեղավոր հարազատների, բարեկամների, ազգականների համար աղոթում ենք, մենք հաշվի նստենք այն փաստի վրա, որ նրանք իմ ու քո սեփականությունը չեն։ Քո երեխեք անգամ քո սեփականությունը չեն։ Եթե դու քո երեխեքին քո սեփականությամբ ես մոտենաս, դու վտանգի տակ ես դնելու իրանց։ Դու պետք է իրանց մոտենաս ինչպես Աստծո սեփականություն, որ իրանց շահես, եթե իրանք դաժե այս աշխարհում կորած վիճակում են գտնվում։ Եթե ես ու դու ճիշտ մտածենք, մենք պետք է որ հաջողություն ունենանք։ Գիտեք ինքան կարևոր է, որ մենք Աստծո ստացածը չսեփականացնենք, այլ պաշտպանենք եւ վերջի վերջո հետ վերադարձնենք Աստծուն։ Ինչու է սա կարևոր? Որտեւ իրականում ոչ մի երեխա, որ դու ունես քո կյանքում, դա քո սեփականություն չի, որ ինչ ուզենաս իրան սովորացնես։ Ոնց ուզենաս իրան սովորացնես, դրանք բոլոր Աստծո սեփականությունն են, ու մենք ստե պատիվ ունենք ու կարողություն ունենք, որ Աստծո հետ համագործակցենք իրանց համար բարեխոսության ձայն բարձրացնելու։ Գիտեք ինչու? Որովհետև Աստծո խոսքը բարեխոսության մեջ մի հատ կարևոր թեմա է բացում մեզ, երբ որ Հիսուսի բարեխոսությանը նայում ենք, ինքը ասում է, բոլորը քոնն են, ու դու տվեցիր ինձ։ Ու սա ինձ ու քեզ համար պետք է դասական օրինակ լինի, որ երբեք, երբեք մենք մերոնցը մեզանով չանենք, այլ մենք մտածենք իրա մասին, որ դրանք բոլոր Աստծուն են պատկանում, ու Աստված վստահել է քեզ, որոնց համար էլ քեզ կանչում է, որ դու բարեխոս լինես։ Գիտեք, Աստված, երբ որ ինձ ու քեզ ինչպես ծնող կանչում է բարեխոսության, ինքը կանչում է, որ իրա սեփականության համար դու բարեխոսես։ Եթե դու դες չմտածես, դու կկորցնես քո երեխեքին։ Եթե դու դες չմտածես, կկորցնես քո ազգականներին ու բարեկամներին։ Եթե դու չմտածես, որ իրանք պատկանում են Աստծուն, դու սրտանց բարեխոսություն չես անի, կամ կանես բարեխոսություն ելնելով այն փաստից, այն հիմքից, որ իրանք քոնն են, բայց ոչ Աստծունը։ Եկեք մենք փոխինք մեր վերաբերմունքը, որովհետև Հիսուս շատ հրաշալի օրինակ է թողել, բարեխոսության շատ դասական օրինակ է թողել, որ ինչ որ քոններ դու տվեցիր ինձ, ու ես նրանց պահեցի, ու ինքը բարեխոսում այսպես, ու ես չեմ ուզում նրանցից որևիցե մեկը կորի, խնդրում եմ, որ դու իրանց պահես քո անունով, Հայր, քո անունով պահես, որովհետև քանի դեռ ես երկրի վրա ես էի իրանց պահում, բայց հիմա ես պետք է իմ ճանապարհը գնամ, խաչի մահով անցնեմ եւ գամ երկինք, խնդրում եմ, որ դու իրանց պահես քո անունով։ Ինչ զորավոր աղոթք է, որ Հիսուսը բարձրաձայնում է, ու մենք պետք է դրան ուշադրություն դարձնենք։ Ինչի համար եմ ես ուզում, որ այսօր մենք իրար հետ աղոթքին ուշադրություն դարձնենք, որովհետև մենք զինվորություն ենք անում, զենքեր ունենք, եւ մեր բարեխոսությունը ասես այն կարևոր պատերազմի դաշտն է, որ մենք իրար հետ միասին բարեխոսելով պատերազմում ենք մեր հարազատության համար, մեր բարեկամների համար, մեր ծանոթների համար։ Ուզում եմ մի հատված ընթերցեմ, այսօր խոսելու եմ զենքերի մասին, թե աղոթքի մեջ Աստված ինձ զենքերը ինձ ու քեզ տվել, ու մենք ոնց պետք է այդ զենքերը գործածենք, ու ինչպես այդ զենքերը այն որ ասում է պարապ չթողենք մի կողմի վրա, ուղղակի խեղճ ու կրակ աղոթքներ բարձրացնենք։ Ես ու դու զենքեր ունենք, պետք է օգտագործենք այդ զենքերը։ Գիտեք, ես հեսա կկարդամ հատվածը, դա գրված է 2-րդ Կորինթացիների 10-րդ գլխում, եւ 4-րդ խոսքից եմ կարդում։ Մարդիկ ասում են, մարմնավորապես ենք վարվում, ստեղ Պողոս առաքյալը հակազդում է բոլոր այն մարդկանց, ովքեր իրանց ժամանակում խոսում էին, թե իբր Պողոս առաքյալը մարմնավորապես է վարվում, ու ինքը հակազդելով նրանց ասում է, թե պետք է մենք մարմնով ենք վարվում, բայց մարմնավորապես չենք զինվորություն անում։ Լսեք, դու իրավունք չունես այս աշխարհի ձևով դաստիարակես քո երեխեքին։
Եթե քո երեխուն կամ քո տան անդամին կամ դու ինքդ քեզի պահես ինձ ոնց որ ես աշխարհն ա պահում, դու թույլ ես տվել որ աշխարհը քեզ դաստիարակի ոչ թե երկինքը։ Երկինքը երբ որ մեզ դաստիարակում ա, մենք երկինքի իրականությամբ ենք հարցերին մոտենում։ Այս աշխարհը շատ վտանգավոր վիճակում ա։ Դու իրավունք չունես այս աշխարհի ձևով, ինչպես Քրիստոսից ծնված մարդ, իրավունք չունես այս աշխարհի ձևով դաստիարակես քո ընթացքը։ Որոշումներ կայացնես քո ձևով, ցանկություն ես զարգացնես քո ձևով, դու իրավունք չունես այս բանը։ Գիտեք ինչի՞, կամ դու Քրիստոսին ես պատկանում, կամ Քրիստոսին չես պատկանում։ Եթե Քրիստոսին ես պատկանում, դու իրա հետ պետք է հաշվի նստես, իրա ուզած ձևի հետ հաշվի նստես։ Ու դրա համար, երբ որ Պողոսը ստե բարձրաձայնում ա, հակազդելով այն մարդկանց, ինչու է ինքը այս ձև խոսում, կամ ինչի՞ այդպես քարոզում, գիտեք ինքը այսպես ասում, թե պետև մենք մարմնավորապես ենք ապրում, բայց մարմնավորապես չենք զինվորություն անում։ Եթե զինվորություն բառը շեշտված, նշանակում է մենք պետք է հասկանանք, որ զգաստություն ա պետք մեզ, որտեվ զինվորների կյանքը թափթփված վիճակով դա ահավոր վնաս ա։ Ես ինքս եղել եմ դրա մեջ, ինչպես զինվոր գտնվել եմ ճիշտ տեղերում, եղել եմ ինչպես օգնության մարդ այդ տեղերում, բայց երբ որ տեսել եմ այն թափթփված վիճակը, որ կար ամեն մի զինվորի կյանքում, ես ահավոր վախ էի զգում, իմ համար անգամ։ Ես ձեր յուրաքանչյուրից ոչ թե վախ պետք է զգամ, այլ պետք է ձեր յուրաքանչյուրից օրհնություն ու պաշտպանություն զգամ, ինչպես զինվորակից ընկերներ, միտքս եմ ուզում, որ հասկանաք։ Ինչա Պողոսը դեն նկարագրում, ասում է, մենք ապրում ենք թեկուզ մարմնով, բայց մենք մարմնավորապես զինվորություն չենք անում։ Ու ինքը տանում է այն բանի մեջ, որ ես ու դու գործ ունենք բաների հետ, որ մարմնավորապես չես կարա հարցը լուծես, երբ որ կանգնացես ինչ-որ մեկի փրկության համար, երբ որ կանգնացես քո տան ընթացքի համար, երբ որ կանգնացես քո ազգատոհմի ընթացքի համար։ Ուստի ինքս էլ ասում է չորրորդ խոսքը, որտեղ մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն։ Եթե մարմնավոր չեն, ուրեմն ոչ մի մարմնավոր զենք դու իրավունք չունես օգտագործես ինչ-որ մեկի դեմ։ Մարմնավոր զենքերից մեկը դանակն ա, մարմնավոր զենքերից մեկը ատրճանակն ա, մարմնավոր զենքերից մեկը կարա ավտոմատը լինի, եւ նմանատիպ շատ մարմնավոր զենքեր կա։ Մարմնավոր զենքերը մեր զինվորության մեջ անընդունելի գործիքներ են։ Երբ որ դու աղոթքի մեջ ես կանգնում, դու չես կարա այս մարմնավոր գործիքները օգտագործես, դու ունես զենքեր, ու այդ զենքերը պետք է օգտագործես, որ հասնես նպատակին, որտեղ մենք ունենք իրականում այս պատերազմը յուրաքանչյուրս աղոթքի մեջ, բախվում ենք տարբեր բաներին, ուրեմն որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ աստծով զորավոր են, առաջինը բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում, եւ ամեն մի բարձրություն, որ գորոզանում է աստծո գիտության դեմ, գերի ենք բռնում Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Եվ պատրաստ ենք, ծառայողը գրում է եկեղեցուն, եւ պատրաստ ենք ամեն անհնազանդության համար վրեժ առնելու, երբ որ ձեր հնազանդությունը կատարյալ լինի։ Շատ կարևոր բաներ ասում, ինչպես պատասխանատու մարդ, շատ կարևոր բաներ ասում, ինչպես բարեխոս մարդ։ Նա ասում է, պատրաստ ենք վրեժ առնելու ամեն անհնազանդության համար, երբ որ ձեր հնազանդությունը մեջ մտնի։ Անհնազանդությունը ինքը դև ա, բառից բուն իմաստով, ու այդ դևը շատ մարդկանց կառավարում ա։ Ամեն մի անհնազանդության էլեմենտ, դա մեր արտադրանքը չի, դա կողքից եկած կառույց ա, որ մեր կյանքի մեջ օցի պես նստած մեզի թելադրում ա, որ մենք ապստամ դառնանք, անհնազան դառնանք, մեր ձևով գնանք, մեր ուզածուին հասնենք։ Պետք ա տես չանենք, պետք ա զգուշ լինենք, որովհետև մենք գործ ունենք փրկության, ու այս փրկության գործի մեջ դու քո ձևով չես կարա շարժվես, դու իրա ձևով պետք ա շարժվես, որ փրկությունը տեղի ունենա։ Երբ որ ես ու դու ուշադրություն դարձնենք, թե ինչ ա Պողոս առաքյալը ստե բարձրաձայնում, ինքը շեշտում ա զենքեր, ու սիրելի եկեղեցի, շատ վատ կլինի, եթե դու քո զենքերին տեղյակ չլնես, որովհետև բարեխոսության մեջ այս զենքերը մենք գործածում ենք, որ կարողանանք քանդենք այդ բերդերը, որոնք խանգարում են շատ-շատերին, որ Հիսուսին ընդունեն։ Ամեն մի առողջ մարդ, մտքով, հոգով, սրտով, ամեն մի առողջ մարդ, լսեք ինչ եմ ասում, ամեն մի առողջ մարդ, նա պետքա որ Հիսուսի հրավիրած լուրը կամ Հիսուսի բերած պատգամը, Հիսուսի առաջարկած փրկությունը ամեն մի առողջ մարդ պետքա որ ընդուներ։
Ես ամբողջ աշխարհի համար եմ ասում։ Ազգատողների առումով եմ ասում։ Մեր ընտանիքի անդամների առումով եմ ասում։ Ամեն մի առողջ մարդ պետքա որ Հիսուսի բերած պատգամը, այդ փրկության պատգամը, հալածյուղի պես ընդուներ, եթե առողջ է։ Բայց եթե չեն ընդունում, նշանակումը առողջ չեն, որտեղ ամեն մի առողջ տրամաբանություն ունեցող մարդ Հիսուսի բերած պատգամին չպետք է հակառակվի։ Այդ նշանակում է, որ ամեն մի հակառակություն, որ բարձրանում է յուրաքանչյուրիս կյանքում, դա խոսում է, որ մենք խնդիրներ ունենք, որոնց հարցերը պետք է լուծենք Հիսուսի զորությամբ և այն զենքերով, որ մեզ տրված է։ Ես զարմանում եմ, որտեղ ասում եմ, Հիսուս, դու ամենահիասքանչ բանն ես բերել աշխարհում, ի՞նչն է պատճառ, որ մարդիկ չեն ընդունում քեզ։ Պատճառ կա, սիրելնես, Պողոսը դրա մասին է բարձրացնում, կան բերդեր, կան խորհուրդներ, կան մտքեր, որոնք գալիս են չար խորհուրդներ, թափառական մտքեր, որոնք իրականում գալիս են, մարդկանց ինչ են անում, հրահրում են Աստծո գործերի դեմ կամ Աստծո ուզածների դեմ։ Ուրեմն, եկեք մի հետաքրքիր բան ձեզ ցույց տամ Եփեսացիների երկրորդ գլխից։ Կողոսացիների, Կորինթացիների այս հատվածում Պողոս ասում է, որ մենք պատերազմ ունենք, և մենք զինվորություն ենք անում, և մեր զենքերը շատ զորավոր են բերդեր քանդելու։ Ինչ բերդերի մասին է խոսում Պողոս առաքյալը, եկեք երկրորդ գլխում ինքը բացատրություն է տալիս, թե ինչ բերդերի մասին է ինքը խոսում։ Ուրեմն կարդում եմ Եփեսացիների երկրորդ գլուխ, շատ կարևոր հատված է։ Նայեք ինչ բերդերը նկարագրում Պողոս առաքյալը, նույն Պողոս առաքյալը մեկ ուրիշ եկեղեցուն գրելով Եփեսացիների ուղերձը։ Ասում է այսպես. «Եվ դուք», շեշտում է բոլոր այն հավատացյալ ժողովրդին, որոնք մի ժամանակ գտնվում են ինչ-որ մի մթնոլորտի մեջ, հիմա գտնվում են ուրիշ մթնոլորտի մեջ։ Եկեք նայենք, թե ինչ է նկարագրում Պողոս առաքյալը։ Երկրորդ գլխի հենց առաջի խոսքից եմ արթում։ Ասում է, «Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում և մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենս էլ»… Պողոսը շեշտում է, ինքը իրան չի կտրում, որ դուք սենց եք, ես սենց եմ, չէ։ Ինքը ասում է, մենք բոլորս գտնվել ենք ինչ-որ մի մթնոլորտում։ Ուստի նկարագրում է այն ցավալի մթնոլորտը, որի մեջ գտնվում է բոլոր աշխարհը հիմա։ Ու որի մեջ մենք եղել ենք, բայց հիմա դրա մեջ չենք։ Նա եկեղեցուն ասես արթնացնի, որ սթափի եկեղեցին, հանկարծ եկեղեցին չմոռանա, որ այս աշխարհի ամեն մի մարդ, որ գտնվում է խավարի ազդեցության տակ, նա շանս չունի։ Քո ամեն մի հարազատը, բարեկամը, քո ամեն ճիգյարները, քո ամեն մի թանկ մարդիկ, որ գտնվում են այս աշխարհում խավարի ազդեցության տակ, ոնց որ ստեն նկարագրված է, նրանք շանս չունեն։ Նրանք ուղղակի շանս չունեն։ Նրանք շանս չունեն, եթե դու իրանց համար չաղոթես։ Նրանք շանս չունեն, եթե դու իրանց համար չկանգնես։ Նրանք շանս չունեն փրկվեն իրանց ուժով, որտեղ ինչ որ մեկը պետքա միջամտի։ Դա ուղղակի անհնարին է, սիրելիներս։ Դրա համար ստե Պողոս ինչա նկարագրում։ Լսեք, ասում է, մեռած էինք հանցանքներում, մեղքերի մեջ, մենք ամեն ժամանակ գնում էինք դրա մեջ, այս աշխարհի սովորությունը ունեինք, մեղք գործելու, մեղավոր կյանքով ապրելու, մենք սովորության ազդեցության տակ ենք և հերիք չէ ամեն ինչը, նաև մեր վրա ներգործություն էր ձևավորված, այսինքն մի բան էր մեր վրա անընդհատ ազդում մեր կամքի, մեր զգացմունքների, մեր որոշումների, մեր ընտրությունների, որ մենք անենք բաներ, հլը մի հատ էլ մեզի արդարացնենք, որը ուղիղ չէ Աստծո առաջին։ Լսում եք, ինքը հետ է շեշտում, ու երբ որ այս շեշտադրությունը ինքը բարձրացնում է, նա ասում է, մենք բոլորս գտնվում ենք այդ ազդեցության տակ և քշվում էինք։ Ամենավատ բաներից մեկը, գիտեք մարդկանց որնա, որ կոնֆլիկտ ես ունենում, գիտեք որնա, ոչ մի մարդ չի ուզում քշված լինի։ Համաձայն եք, ով է ուզում քշված լինի։ Ոչ մեկ չի ուզում։ Բայց արեք տես, դա իրականությունն է մեր մասին, ոչ թե ճշմարտությունը։ Մենք քշված էինք եղել, և Հիսուսը մեզ գտել է, փրկել է, ինչ որ մեկի աղոթքի միջոցով։ Ինչ որ մեկի աղոթքի միջոցով։ Բոլոր մարդիկ ստեն նկարագրում է, որ քշվում էին այդ դիվական ներկայությունով։ Երբ որ ես ու դու ինքնագլուխ ենք, մեզ համար ենք, մեր ձևով ենք, մենք չենք էլ պատկերացնում, որ խապված ենք, քշվում ենք, որտեղ բոլորս այդ վիճակում ենք եղել։ Մենք հիմա չենք եկել, որ դարձյալ քշվածի պես ապրենք, մենք եկել ենք, որ նրա խոսքով, նրան լսելով, հնազանդվելով, նրա ուզածով ապրենք։ Իմաստը որն է, որ դու Քրիստոսի մեջ ընկնես ու քո ուզած ձևով ապրես։ Այն ապրում է իր ձև։
Մենք բոլորս տենց ենք ապրել, բայց դա ոչ մեկից չի օգնի։ Մենք պետք է գիտակցենք Հիսուսի բացարձակ հեղինակությունը, այ կռիվը դրա հետ է, որ Հիսուսի բացարձակ հեղինակությունը քո կյանքում չհաստատվի, ինչպես թագավորի։ Ես պատահական չի, որ ամեն կիրակի հենց թագավորի մասին եմ կարդում։ Միգուցե ձեզանց ոմանք ասի, լավ, ձանձրացրեցիր։ Սիրելիներ, ձանձրացնելու ես նպատակաուղված եմ դա անում։ Դա նպատակաուղված թեմա է, որ մենք թագավորի թագավորությունը թույլ տանք ձևավորվի մեր կյանքի մեջ, որ մենք մեր գլխու չլնենք։ Ոնց կարաս դու թագավորության մեջ ապրես ու քո ձևով ապրես, դա չի գործում։ Դա է ձախորդության թեմաները մեր կյանքում։ Ու ես ու դու տեսնենք, որ այսպես Բերթերի հետ մենք գործ ունենք, որտեղ մենք բոլորս աշխարից հալած յուղի պես չենք եկել Աստծո արքայությունը։ Մենք ամեն մեկը ինչ-որ բերով ենք եկել, ինչ-որ բերթով ենք եկել, ինչ-որ կարծրատիպով ենք եկել, ինչ-որ խորհուրդներով լցված ենք եկել, ինչ-որ մտքեր ունենալով ենք եկել, ու Քրիստոսը մեր մեջ լույս է բացել, որտև հենց Եփեսացիներ ես երկրորդ գլխի չորրորդ խոսքս ենց ասում, բայց Աստված մեծ ողորմություն ցուցաբերեց իր շատ սերը մեր հանդեպ բացելով, երբ որ մենք մեղավոր էինք, նա մեզ սիրեց ու մեզ փրկություն պարգևեց։ Ու տեսնում ենք, որ Աստված չի նայում մեր մեղավոր վիճակին, նա ձգտում է քեզ ձեռք բերի, նա ձգտում է քո հարազատին փրկի, ու նա քո ձևով չի մտածում, որտև եթե քո ձևով մտածեր, դու այսօր դժոխքում կլնեիր։ Այդ ինչի համար ինքը ասում է, մտքերը ձեր մտքերը չեն, պետքա դու դադարես քո ձևով մտածելը, դու պետքա իրա ձևով մտածես, որ իրա հետ քայլես համահունչ։ Մենք ուզում ենք իրա օրհնությունը, բայց ոչ թե իրան։ Սա ճիշտ չի, սա վտանգավոր է մեր բարեխոսության մեջ։ Եթե ես իմ բարեխոսության մեջ չհետևեմ Հիսուսի ձևին, ես չեմ հասկանա գիտակցությունը, որը նկարագրված է Եզեկելի 33-ում, որտեղ ընդեղ ասում է, կորուստ է գալու, եթե մարդկանց համար բարեխոսություն չլինի, եթե փրկության համար դու չկանգնես։ Սիրելիներ, էսի շատ-շատ կարևոր է, մենք պետք է գիտակցենք, որտեղ բարեխոսից երկու բան է պահանջվում։ Առաջինը, որ ինքը սիրով բարեխոսի, սեր դնի, արժեքավորելով մարդկանց, և երկրորդը գիտակցության մեջ լինի, որ յուրաքանչյուրը հոգևոր մեռած վիճակում է, դրա վերջը ֆիզիկական մահն է ու ավարտվում է մարդու կյանքը, վերջ։ Սիրելի եկեղեցի, ես այսօր կոչ եմ անում, որ մեզանց յուրաքանչյուր սթափվենք մեր որոշումների ընտրությունների մեջ, չապրենք մեզ համար, այլ ապրենք իրա ուզած նպատակների համար։ Գիտեք ինչու? Որովհետև աչքդ կփակես, կբացես այն մարդկանց համար, որ դու շատ սիրում ես, հանկարծ էլ այս երկրի վրա չեն, ու դու գործ ունես իրանց համար անելու, էդի բարեխոսությունն է, զենքեր ունես գործածելու քո բարեխոսության մեջ, որ իրանց մեջ եղած ամեն բերդերը քանդվեն, որ ոչ մի բան չոչնդոտի այդ բարի փրկության լուրը իրանց հասնի։ Իսկ եթե մարդիկ մերժում են, հակառակվում են, այդ բերդերի մասին է խոսում, դու չպետք է հանձնվես, դու գործ ունես անելու։ Իմ դուրը գալիս է, գիտեք Հիսուսի ինչ հարցով, որ նա երբեք իր ընթացքի մեջ չհանձնվավ, նա միշտ մինչև վերջ հնազանդ գտնվավ, մինչև վերջ, անգամ Ռոմայացիների 8-րդ գլխի 32 խոսքում գրված ասում է, նա ոչ միայն նրանով ամեն բան մեզ համար տրված է, ինչ կարող անի մարդը մեզ, այնտեղ ասում է, նա նաև երկնքում հոր աճ կողմն է, և նաև բարեխոս է մեզ համար։ Եթե եկեղեցին իրա հետ է, ուրեմ եկեղեցին պետք է բարեխոսության մեջ լինի, եթե եկեղեցին բարեխոսության մեջ չի, ուրեմ իրա հետ չի ես հարցում, ու մի ուրիշ հարցում էլ իրա հետ չի լինելու կորածների փրկության գործով, որտեղ ինքը քո համար բարեխոսում է։ Մենք իրա հետ միասին բարեխոսում ենք ամեն մի մարդու համար, որ Հիսուսի հետ հաշտված չի դեռ։ Գիտեք, եսի շատ կարևոր է, որ ես դու հասկանանք, Պողոս առաքյալը այս ձայնն է բարձրացնում, եկեղեցուն, երկրորդ ուղերձը գրելով Կորինթացիների եկեղեցուն, դա պատահական չի, նա արտնացնում է մի հատ կարևոր պատերազմ, որ ես ու դու սթափ լինենք, զգաստ լինենք, չնայենք երևացողներին, այլ բարեխոսությամբ կանգնենք։ Հիմա ես մի հատ մեծ հարց ունեմ յուրաքանչյուրիդ ուղված. Ով է քեզ պատվեր տվել, իրավիճակը, թե երկնքի արարիչը? Քո մեջ մտածի սրա մասին։ Եթե երկնքի արարիչն է քեզ պատվեր տալիս մեղավորների համար բարեխոսելու ու մինչև վերջ կանգնելու, ապա դու ոչ մի բարոյական իրավունք չունես դադարես աղոթք անելու իրանց համար։ Պատվիրատուն ինքը կորոշի, կասի դադար ես բանի համար աղոթք, դու կդադարես։ Եթե դու դադարում ես աղոթք անելու քո ձևով, նշանակում է դու ինքնագլուխ որոշումներ ես կայացնում, որի հետ է թագավորը կապ չունի։
Սա մեզ համար շատ կարևոր է։ Մենք այս հողի վրա պետք է կանգնենք, որտեղ վերջիվերջո հաշվետվություն տալու ես նրան, ով որ պատվիրատուն է։ Մենք պատվիրատուի հետ գործ ունենք, սիրելիներս։ Ու դրա համար, երբ որ պատվիրատուն մեզ ապահովել է զենքերով, մենք չպետք է պարապ մնանք, զենքերը պետք է գործածենք։ Ուզում եմ այդ զենքերի մասին խոսեմ ձեր հետ։ Շատ-շատ կարևոր զենքեր են, որտեվ ասում են նրանք զորավոր են բերդեր քանդելու։ Այդ ինչ զենքեր են, որ մարդկանց ներսում կարծրատիպ ձևավորված բերդերը ի վիճակի է քանդելու։ Այդ ինչ զենքեր են, որ ամեն խորհուրդները ի վիճակի է ցրելու։ Այդ ինչ զենքեր են, որ ամեն մի միտք, որը ապստամբում է տիրոջը ճանաչողության դեմ, կարա գերի վերցնի։ Այդ ինչ զենքեր են։ Մենք պետք է դրանք իմանանք։ Հոժար եք։ Ո՞վ է հոժար։ Հանկարծ չմտածեք ձեր վրա բարկացած եմ։ Ես բարկացած եմ մեկ ուրիշի վրա, որին երբեմն հաջողվում է խաբել Աստծո զավակներին։ Լսում եք, ես ձեր վրա բարկություն չունեմ, ես ձեր վրա մենակ սեր ունեմ, որտեվ եթե ձեր վրա բարկություն ունենայի, լավ չէր լինի ին վիճակը։ Գիտեք ինչու, որտեվ Աստված էլ քո վրա բարկություն չունի։ Իսկ ես իրան մի քիչ գիտեմ, ինչն է իրան բարկացնում, ինչը իրան չի բարկացնում, ինչն է իրան ուրախացնում։ Սիրելիներս, եկեք մենք չափրենք մեր ձևով մեր համար։ Սա վտանգավոր է, մենք շատ բան կկորցնենք, երբ որ մեր ձևով ենք ապրում։ Բայց երբ որ իրա ձևով ենք, մենք ձեր բերող ենք դառնում։ Իրա ուզածը պետք է արժեքավորենք մեզ համար։ Ուրեմն, եկեք ուշադրություն դարձնենք, Աստվածաշունչը մեզի սովորացնում է մոտավորապես 5 տեսակի երևույթ, որ այս աշխարհը սատանայի ազդեցության տակն է։ 1. Էդի գերիներն են, որոնց մասին Աստվածաշունչը խոսում է, որոնց սատանան չի ուզում բաց թողի, որովհետև Հիսուս իրանց համար գինը վճարել, որ այդ գերիներին ազատի։ Բայց սատանան չի ուզում գերիներին բաց թողի, բայց մենք պետք է պահանջենք սատանային, ոչ թե Աստծուն։ Սատանային պետք է պահանջենք, որ մեր հարազատներին բաց թողի, եթե իրան գերության մեջ են։ Գերիները ստրուկներից գիտեք ինչով են տարբերվում, որտեվ երկրորդ խումբ մարդկանց, որ խոսում է, որ սատանայի ազդեցության տակ են, դրանք ստրուկներն են։ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ կան ստրուկներ, ստրուկներ են մարդիկ են, ովքեր գործածվում են, օգտագործվում են ու շպրտվում են, դրանք ստրուկներն են։ Ստրուկները ոչ մի արժեք չունեն։ Գերիներն հլը պահում են, որ հանկարծ իրանց կարողություն դուրս չգա։ Իսկ ստրուկներին օգտագործում են։ Սատանան օգտագործում է ստրուկներին։ Ուրեմն ստրուկների համակարգ գոյություն ունի այս աշխարհում, ու մեր հարազատ բարեկամները շատերը նաև ստրկության մեջ են, ու շատերը գործածվում են, վնասվում են, կողոպտվում են, ու մենք պետք է դրանց համար ձայն բարձրացնենք։ Հետո Աստվածաշնչում մենք հանդիպենք նաև սատանայի որդիներ հասկացողությունը։ Այսինքն գիտեք, այն մարդիկ են, ովքեր կուրացած են իրանց ներսում և ավելի շատ թշնամություն են անում Աստծո զավակների դեմ, ու Աստծո մարդկանց դեմ, Աստծո գործերի դեմ։ Դրանցից մեկը Պողոսն էր, որ մինչև այդ ինքը գիտեր Աստծո զավակը, բայց ինքը սատանայի որդու գործ էր անում։ Ինչու, որովհետև կուրացած էր, ինքը թշնամություն էր անում եկեղեցու նկատմամբ։ Մենք պետք է զանազանենք, եսի ռեալը, հենց այդ կուրությունը հեռացավ իրանից, նա դարձավ Աստծո որդի և մեծ գործեր իրականացրեց։ Ամեն մի թշնամության միտք, ամեն չարության միտք, որ դու կարաս քո ներսում զարգացնես եկեղեցու նկատմամբ, Աստծո զավակների նկատմամբ, Աստծո գործի նկատմամբ, դու պետք է զգուշ լինես, ով է դրա հետևը կանգնած։ Որտեղ մենք տեսնում ենք, այտենց մարդկանց հետ էլ մենք գործ կունենանք, որովհետև կան շատերը։ Հետո մենք տեսնում ենք մի ուրիշ խումբ մարդկանց, դրանք գիտեք ովքեր են, չորրորդ տեսակի մարդկանց, որ Աստվածաշունչը օգտագործում է, դրանք անօգնական զոհերն են։ Անօգնական զոհերն են, որ սատանան իրանց հարստահարում է, ու մեկը չկա իրանց հասնի օգնի։ Անօգնական զոհերն են, դրանք հիվանդություններ կլնեն, դրանք որևիցե տեսակի անեսքներ կլնեն, անօգնական զոհեր։ Գիտեք այդ մարդիկ ովքեր են, որ նրանք տանջվում են, աղաղակում են, իրանց ներսից ձայն ունեն փրկության, բայց մեկը չկա, որ հասնի իրանց օգնության։ Ում վրա ես դու կենտրոնանում։ Եթե քո վրա ես կենտրոնանում, դու չես լսի ես բանը։ Եթե դու քո վրա հենց հիմա էլ կենտրոնացած ես, ունեցա, չես ճոկի ես բանը։ Սիրելիներս, Աստվածաշունչը ասում է, որ այդ անօգնական զոհեր կան, և Հիսուսը ման էր գալի, բժշկում էր, սատանայից հարստահարվածներին ազատում էր։ Այդ սատանայից հարստահարվածները, դրանք բոլոր այդ անօգնական զոհերն են։ Եվ վերջիվերջո մենք նաև Աստվածաշունչի մեջ հանդիպում ենք զորավորի տուն հասկացողության, որ մեկը, ինչ որ մեկի տունը, ինչ որ մեկի կյանքը, ինչ որ մի ազգատոհմը գերության, սենց ոնց որ ինքն է այդ տան տերը ու չի ուզում այդ տան անդամներին բաց թողի տիրոջ համար։ Լսում եք,
Եթե ինքը չի ուզում բաց թողի ինչ որ մեկը պետք է հրամայի իրան։ Եթե Սատանան չի ուզում բաց թողի քո ազգատոմը, դու պետք է կանգնես հրամայի ես, որ բաց թողի ազգատոմը, դու իրավունք չունես իրանց պահելու։ Մենք զենք ենք բանեցնում, գործածում ենք։ Սիրելիս, այս 5 մակարդակի բաները նկարագրում Աստվածաշունչը, որ շատ մարդիկ գտնվում են այս 5 մակարդակի մեջ գտնվելով վնասների մեջ, ազդեցության տակ, ու մենք ինչպես եկեղեցի ձայն ենք բարձրացնում, մենք ինչպես հավատացյալներ ձայն ենք բարձրացնում, մենք մեր կյանքը դնում ենք, որ այս մարդկանց փրկենք ու ազատենք։ Լավ, եկեք իրար հետ միասին նայենք այն զենքերը, որ Աստված մեզ տվել է, որտեվ եթե դուք ուշադրություն դարձնեք, որ ներգործություն կա չար կողմից, չար ազդեցություն կա այս աշխարհի մեջ, չէ՞, որ մարդկանց ինչ անում, հրահրում է գործողությունների։ Գոյություն ունի նաև այս աշխարհում մարդկանց համար հանձնված վիճակ։ Այս աշխարհի մարդիկ, նրանք ոչ մեկ իրանց համար չեն կարա կռիվ տան փրկվեն։ Որտև Հիսուս ասում է, եթե այդ ելներ, էլ Հիսուսի զոհը անիմաստ էր։ Ոչ մի մարդ այս աշխարհում չունի ներքին զորություն անգամ, չունի նաև կամքի ուժ, որ այդ իրավիճակներից դուրս գա։ Այն բոլոր փիլիսոփայություններ, որ դուք կարող լսեք, որ այս աշխարհը հրամցնում է, կամքի ուժի գաղափար, այս մյուս բաները, խափված կգտնվեք, եթե դուք հանկարծ մտածեք, որ այս աշխարհի մարդիկ կամքի ուժ ունեն մեղքից դուրս գալու համար, դուք չարաչար սխալվելու եք, ոչ մեկ չունի, որովհետև դրա մասին գրված է հենց առաջին Հովանեսի 5-րդ գլխի 13-րդ խոսքում, ասում է, գիտենք, որ մենք Աստծո ենք, ովքեր, նրանք, ովքեր Հիսուսին ընդունել են, բայց գիտենք նաև, որ ամբողջ աշխարհը չարության մեջ է բնակվում, ու գիտեք, դա մի հատ բառը օգտագործում, կենում է չարության մեջ։ Ու այդ կենալ բառը բացատրական տեսանկյունով նշանակում է այսպես. Ամբողջովին հանձնված, կարդամ ձեզ համար, տեսեք ինչ է նշանակում, նշանակում է, ամբողջովին հանձնված, ենթարկված, խոնարված, անխտիր ձևով, աշխարը ամբողջությամբ հանձնված, խոնարված, չի հակարակվում, ձայն չի բարձրացնում, կեղծ հանգստության մեջ է, ասես դանդաց լինի չարի գրկում։ Այդ է նշանակում, որ ամբողջ աշխարհ չարության մեջ է։ Ու դուք հանկարծ չընկնեք այդ խապկանքի մեջ, որ ձեզ համոզեք, որ այս աշխարհում խաղություն կա։ Խաղությունը մենակ Հիսուս ունի։ Ուրիշ ոչ մեկ։ Եթե այս աշխարհը խաղություն ունենար, ուրեմն մենք Հիսուսի հետ գործ ունենք այդ դեպքում։ Իսկ եթե դու քո համար խաղության մտնոլորտ ստեղծես Հիսուսի ջոկ, դու վաբշե խապնված ես լնելու։ Այդ նշանակումա սատանային հաջողվելա քեզ խապել։ Հիմա մենք զենքեր ունենք, սիրելիներ, եկեք այդ զենքերը բանեցնենք աղոթքի ժամանակ։ Ինչ զենք ունենք մեզ Աստծո տրված։ Երբ որ դու կանգնած ես աղոթելու ու բարեխոսելու քո ազգականների համար, համար առաջին, դա իրավունքի զենքն է, որ Քրիստոսի արյունով է բացված։ Դու Քրիստոսի արյան պատճառով դու իրավունք ունես բարեխոսելու եւ պահանջելու քո ազգատոհմի փրկությունը։ Եթե Քրիստոսի արյունը չլներ արանքում, դու ոչ մի բարոյական իրավունք չէիր ունենա։ Այսօր Քրիստոսի արյունը համար առաջի զենքն է։ Եթե դու գիտակցես, այդ արյան պատճառով դու իրավունք ունես աղոթքի ձայն բարձրացնելու, բարեխոսելու, կյանք հրճակելու, անգամ թշնամուց պահանջելու, որ քո ամեն հարազատին բաց թողի։ Քրիստոսի արյունը զենքն է մեր։ Դա շատ կարևոր, դա ուխտի զենքը, դա այն հիմքն է, որի համար մենք իրավունք ունենք պահանջելու, սիրելնես, ոչ թե երկնքից։ Մենք մեծ անմտություն ենք ցուցաբերում երբեմն աղոթքների ժամանակ, որ Աստծուց ենք պահանջում բաներ։ Դա սխալ է մեր աղոթքի մեջ էթում։ Մենք Աստծուց իրավունք չունենք պահանջելու։ Մենք պահանջում ենք թշնամուց, ով որ ուզում է մեր հարազատներին պահի եւ վերջիվերջո դժոխք տանի։ Եկեք ուշադրություն դարձնենք։ Ուրեմն Հայտնության 12-ի 11-ում մենք կարդում ենք, ճիշտ է, որ ասում են, նրանք հաղթեցին գառան արյունով, իրանց վկայության խոսքով եւ չսիրեցին իրանց անձերը մինչեւ հիմա։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսի արյունը այն զենքերից մեկն է, որով դու պատերազմում ես քո ամեն մի հարազատի ու բարեկամի համար։ Առանց Քրիստոսի արյունով դու չես կարա կռիվ տաս չար ոգու դեմ, չար ազդեցությունների դեմ, որ քո ընտանիքի անդամներին գերության մեջ են պահում։ Էսիա քո մանդատը, սայա քո զենքը, այս զենքը քո աղոթքի մեջ, պետք է պահես տեսադաշտում, գիտակցես, որ դա քեզ տրված է մի զենք, որով դու կարաս պահանջես քո ամեն մի հարազատի փրկությունը։ Եթե այսօր քո հարազատը մտածում ես փրկված է ու սովորական իր ձևով ապրում է, բերդեր կան, որ պետք է քանդես, նրանք իրանց ձևով սովորական ապրելով էլ են էթալու դժոխք։
Mi խապնվեք, երբ որ մենք մտածում ենք, ասում ենք, դե իրանք փրկված են, Հիսուսին ընդունած են։ Սիրելիս, գիտեք ով է ումա վերաբերում այդ խոսքը։ Երբ որ ես գալիս եմ մի մահամերձ մարդու մոտ, ու այդ մարդը մեռնում է, ու ես իր համար աղոթք եմ անում, ինքը Հիսուսին կանչում է Տեր ու փրկվում է, այդ խոսքը մենակ դրանց է վերաբերվում։ Այն մարդիկ, որոնք փրկվում են այստեղ երկրի վրա, բայց իրանք ձևով շարունակում են ապրել, նրանք վտանգ ունեն փրկություն կորցնելու։ Իմաստը ո՞րն էր, որ ինքը փրկվա, որ ապահով իր փրկությունը, այդ հայրա ձևով ծխի խմի, իր ուզած ձևերով ապրի, սա անիմաստը դառնում։ Իմաստը կորում է ամեն դեպքում։ Դրա համար մենք բարեխոսում ենք իրանց համար, չհանձնվելով։ Մի հատ կախարդական փայտիկ չենք օգտագործում, դե կանչեցին, փրկված են ու վերջ, մենք ուրախ մեր համար ապրենք։ Այդպես չի, չխափնվեք հանկարծ։ Մենք բարեխոսում ենք իրանց համար, Քրիստոսի առնո պահանջում ենք, որ նրանք տիրոջ ընկերը դառնան, տիրոջ տան մարդ դառնան, տիրոջ նպատակների մարդ դառնան, ոչ թե իրանց համար ապրեն, որովհետև իրանց համար ապրելով ենք մենք դժոխք հայտնվում, սիրելիներ, ոչ թե Քրիստոսի համար ապրելով։ Երկրորդ զենքը, որ շատ-շատ կարևոր է, որ ուշադրություն դարձնենք, դա Քրիստոս, Հիսուս Քրիստոս անունն է, որ մեզ համար ինչպես զենք է տրված, որ մենք դրանով հակառակվում ենք, ամեն մի բան, որ մեր հարազատներին ուզում է դժոխք տանի, մենք Քրիստոս Հիսուս անունով, մենք կարանք սաստենք, արգելենք և հակառակվենք, պատերազմելով, որ ոչ մի ուշ չկարողանա իրանց կողոպտի։ Ու դրա մասին շատ ուժեղ մենք կարդում ենք Գործառաքելոջ 4-րդ գլխում 10-ից 12 խոսքերի մեջ, որ ասում է, չկա ոչ մի ուրիշ անուն տրված մարդկանց որդիկանցը, որով կարելի է փրկվել։ Ու այդ անունն այն զորությունն է, որ իր այդ փրկությունն է բերում։ Երբ որ դու ասում ես, Հիսուս ջան, քո անունը փրկությունը իմ ամբողջ տան համար, այդ նշանակում ամեն մի մեղավոր շանս ունի փրկվելու։ Երբ որ դու ասում ես, ոչ միայն փրկության համար, դու նաև իմ ամբողջ տան համար թագավոր ես, իրանք շանս ունեն վերապրելու իրան։ Սա շատ ուժեղ է, սիրելիներ։ Գործառաքելոջ 10-րդ գլխում ենք կարդում ենք 13-ից 17 խոսքերում, որ ասում է, ոմանք վերցեցին Հիսուս Քրիստոս անունը օգտագործեցին առանց Հիսուսի հետ կապ ունենալու, ընկերություն անելու։ Ու արդյունքում այն էլա, որ Դևերը ասեցին, Դևը ասենց ասում, այդ հատվածը կարող բացեք կարդալ, ասում է, ես Հիսուսին գիտեմ, Պողոսին է ճանաչում եմ, դուք ով եք։ Ու այնպիսի վնասը հասցնում այդ մարդկանց, որ այդ մարդիկ ասում է, մերկացած, խոսված, թողում փախնում են։ Ու ասում եսի ամբողջ այդ տարածաշրջանում հայտնի դարավ, և ասում է, բոլորը Հիսուսին էլ ավելի ուզեցան մոտենան։ Հասկացան, որ Հիսուս անունը չակերտավոր մեր վրա կրելը ոչ մի օգուտ չի տալիս, եթե իրան չմոտենանք։ Դու չպետք է ապրես այդ մակարդակում, դու զենք ունես, այդ զենքը գործածելա պետք։ Քրիստոսի անունն այն զորավոր զենքն է, որը մենք գործածելով հաջողություն ենք ունենում։ Որտեղ Հիսուսի անուն ամբողջ հոգևոր աշխարհում, գիտեք ոնց է ճանաչում, որ նա տիրապետում է ամեն բանի վրա։ Բայց մենք ոնց ենք ճանաչում։ Մենք մտածում ենք երբեմն, որ իր անունը մեզի չի օգնում։ Նա տիրապետում է ամբողջ հոգևոր աշխարհում, ամբողջ այս աշխարհում, նրա անունը տիրապետում ամեն բանի վրա։ Մենք պետք է այսի բանեցնենք մեր աղոթքի մեջ, գիտակցելով, որ նրա անունը բոլոր անուններից բարձր է։ Կա ինչ-որ վախ քո սրտում, կա ինչ-որ խնդիր քո սրտում, կա ինչ-որ մի խնդիր քո տան մեջ, իր անունը դրանից բարձր է։ Այ թե ինչի համաձայն դու կարաս շատ զորավոր այդ իրավիճակին հակառակ գնաս և հաղթես, որտեղ այդ անունը երբեք չի խոնարհվում, նա բարձր է ամեն ինչից։ Սա շատ զորավոր է։ Երրորդ զենքը, որ կուզենամ ձեր ուշադրության գրավեմ, դա Աստծո խոսքն է։ Մենք ամեն ձևի ուզում ենք գործածենք աղոթքը, բայց ոչ թե Աստծո խոսքի հետ համագործակցելով։ Աստծո խոսքը բացում է իր կամքը։ Երբ որ Աստծո խոսքի մեջ բացվում է նրա կատարյալ կամքը, ապա մենք այդ կամքի վրա հենվելով կարողանում ենք զորավոր մեր աղոթքը մինչև վերջ հասցնենք։ Ես ու դու պետք է իմանանք, մեր բարեկամների առումով, մեր ամեն մեղավոր հարազատների առումով կա պատգամ։ Պատգամը հետևյալն է, որ Տերը ունի իր կամքն էլ բացել է, գրավոր ձևով էլ հաստատել է, Եզեկիելի 33-րդ գլխում, նա ասում է այսպես, ես չեմ կամենում, ու էսի դու պետք է ասես քո հարազատին, ես չեմ կամենում քո մեռնելը, Տերը այսպես ասում քեզ, ես քո մեռնելը չեմ կամենում, դու պետք է ասես էսի քո ամեն անբարիշտ մեղավոր հարազատին ու բարեկամին, որ ամենակարող Աստվածը ինձ ուղարկելա քեզ ասեն, որ ինքը չի կամենում քո մեռնելը, որտեղ պատվերը տենց է տված, սիրելիներս, պատվերը սենց ասում է, գնա, մարդկանց ասա, մեղավորներին ու անբարիշներին, իրանց գնա ասա, որ ես չեմ կամենում ձեր մեռնելը, ու դու պետք է այսի անես,
Ու ոչ միայն ինքը չի կամենում, նա նաև կոչ անում, դարձեք ձեր չար ճանապարհներից, որ ապրեք. Ուրեմն էդի խոսքի միջոցով ես դու իմանում, որ նրա կամքը չկա քո որևիցե մի բարեկամի փրկության համար. Որ դու չհարմարվես, դու էլ չորոշես, ա երևի այս մարդը դժոխք է եթալու, այս մարդն էլ մի քիչ բարի մարդ է, երևի երկինք է եթալու. Ոչ, չսխալվեք հանկարծ. Ես ու դու պետք է իմանանք, նա չի կամենում, եթե նա չի կամենում, ուրեմ դու սրա հետ գործ ունես, որ բարեխոսես, խոսաս, կանգնես, ու մինչև վերջ կանգնես. Ով ունի ստեղ հայրեր, որոնք հլը Հիսուսին ընդունած չեն? Ով ունեն մայրեր, որ հլը Հիսուսին ընդունած չեն? Ով ունեն եղբայրներ ու քույրեր, որ Հիսուսին դեռ ընդունած չեն? Տերը ասում է, որ ես չեմ կամենում իրանց մեռնելը. Ես իրանց դարձի գալն ու ապրել եմ կամենում. Այսի պատգամ է մարգարական քեզ համար, որ դու աղոտքի մեջ չորոշես, թողես աղոտքը, թե չթողես, այլ շարնակես մինչև վեր, պահանջես այն մթնոլորտից, որ իրան, այն խավարից, որ իրան պահում է. Հիմա խավարում նստողները պետք է լույս տեսնեն, քո աղոտքի պատճառով են այդ լույսը տեսնում. Լավ, երբ որ դու աղոթում ես, հանկարծ իրանց համար այդ լույսը բացվում է, հանկարծ իրանք այդ լույսը տեսում են ու հանկարծ իրանց խավարից իրանք դուրս են գալիս, նրանք պետք է տեսնեն այդ լույսը, կուրացած մարդը չի կարող այդ լույսը տեսնի, դու աղոթքի կարիք ունես իրանց համար, երբ որ դու աղոթում ես, բաները սկսում են փոխվել, սիրելիներ. Ուրեմն, խոսքը մեր ուժեղ զենքերից մեկն է նաև. Աստծո խոսքը Աստվածաշնչի մեջ ներկայացված է մոտավորապես մի քանի ձևով։ Առաջինը ինքը ինչպես մուրճ է ներկայացված։ Մենք աղոթքի մեջ մուրճը բերդերին ենք խփում, քանդում ենք այն ամեն բերդերը։ Նա ինչպես նաև կրակ է ներկայացված։ Կրակը միշտ սրբության հետ է գնում։ Կրակը գալիս է, որ մեր ներսում ամեն օտար բաները սրբի, ու նրա խոսքը կրակ է իր մեջ պարունակում։ Նա սրբում է մեզ։ Գիտես, երբ որ դու մի օր ես մի տեղ ասես բան ասեցի, այնքան հետաքրքիր է, մի լսարանում էի գտնում, ասում եմ, ովքեր երբևիցե հայր մեր աղոթք արել են, դե սողորել են, պատկերացեք լսարանը 100%-անոց բանը պատասխան տվեց, ու ես իրանց ասեցի, ուզում եմ ձեզ այսօր Աստծո լուր ասեմ, ու իրանք ասում են, ի՞նչ լուր, ես էլ ասեցի, ձեր բոլոր կոնֆլիկտները առաջացել են այդ աղոթքի պատճառով, սա քարացան մնացին, ո՞նց, ասի, որովհետև դուք երկնքի սրբություն եք կանչում առանց գիտակցելու։ Ու հանկարծ տեսնում եք, որ սրբություն ու պղծություն իրար կոնֆլիկտ են անում ձեր ներսում։ Ու ասում եք, ես երևույթները որտեղից բարձացան։ Աղոտք ես արել, դրա համար բարձացան։ Անկամ մարդիկ առանց հասկանալու այդ աղոտք անում են, իրաց տներում ենքան կոնֆլիկտներ է բարձրացան, իրանք էլ չեն հասկանում ինչի։ Սիրելիներս, այսօր մենք գիտակցության կանչված մարդիկ պետք է լինենք։ Երբ որ դու աղոտք ես անում, ասում ես, երկինքը գա իմ տունը։ Դու երկնքի մթնոլորտը կանչում ես քո տունը, ուզում ես այն կեղտոտ մթնոլորտը, այդ երկնքի մթնոլորտը այդ մնատեղ, դա հնարավոր չի, կոնֆլիկտ է գալիս երկնքից, որ ամեն պիղծ բանը ձեր տների, ձեր սրտների, ձեր ազգատոմերից դուրս շպրտի։ Երբ որ երկինքը ներխուժում է մեր տների մեջ, կոնֆլիկտ է բարձրանում, ու Հիսուս այդ է, ինչի այդ խոսքը ասեց, ես չեմ եկել, որ խաղություն բերեմ, ես եկել եմ բաժանություն բերեմ, ես եկել եմ կոնֆլիկտ բերեմ։ Ու մենք մեկ-մեկ մտածում ենք, Հիսուս, ես ինչ խիստ խոսքեր ես ասում։ Նա ասում է, սրբությունն ու պղծությունը մեկտեղ չի կարա մնա։ Սրբությունն ու բամբասանքը մեկտեղ չի կարա մնա։ Նա խոսում է երկնքի մթնոլորտը, որ գալիս է քո տան մեջ։ Եվ որ երկինքը գալիս է քո ազգատոմի մեջ, այնտեղ լարվածություն է սկսելու։ Մեկ-մեկ-մեկ ասենք տարակուսված ասում ենք, Աստված, ինչի ես քան հալածանք բարձացավ, ես կոնֆլիկտ ինչի համար բարձացավ, ես ոնց որ թե քեզ եմ ընդունե, հո ես ուրիշ բան չեմ ընդունե, ես ոչ շնություն եմ անում, ոչ գողություն եմ անում, ոչ սխալ բան եմ, ես քեզ եմ ընդունե, ինչի պետք է իմ ամբողջ բարեկամությունը սենց ագրեսիվ դառնար, ու մենք չենք հասկանում այնքան ժամանակ, քանի դեռ Տերը չի բացե։ Մեր բոլոր հալածանքները, կոնֆլիկտները մի բանի հետ է կապված, որ Հիսուսն է եկել քո կյանքը, ու դու պետք է զգուշ լինես, աշխարհի բարեկամ չդառնաս Հիսուսին ֆուկ անելով քո սրտից։ Դու չես կարա խուսափես ոչ մի տեսակի հալածանքը քո կյանքի մեջ։ Եթե դու որոշել ես սրբության կյանքով ապրես, այն ամեն մարդիկ, ովքեր պղծություն են սիրում, նրանք քեզի կսպանեն կամ կապաշխարեն։ Բայց եթե դու աղոթքի մարդ եղար զենքդ օգտագործեցիր, դու կշահես իրանց։ Որովհետև մենք չենք կենտրոնանում, որ մենք կոնֆլիկտ ունենք, մենք կենտրոնանում ենք, որ փրկության գործ ունենք իրականացնելու։ Հալելույա։ Մի ուրիշ զենք, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ,
Հովանեսի հենց տա բանը մեկի մեջ, գիտեք, ես Աստծո խոսքի մասին մենք տեսնում ենք, որ Հովանեսը շատ զարմանալի բան է բարձրացնում, թե առաջի խոսքում, թե 15-րդ խոսքում, ասում է, եթե կենաս իմ խոսքի մեջ, եւ իմ խոսքը կենա քո մեջ, ինչ որ խնդրես կլինի. Ու ինքը նկատի ունի մարդկանց փրկությունը. Նոր հետո մնացած. Լսեք, ես էսի ասում եմ մարգարեական շատ հստակ. Եթե կենաս իմ խոսքի մեջ, եւ իմ խոսքերը կենան քո մեջ, ինչ որ խնդրես կլինի, ու այդ իմ մարդկանց փրկությունը համար մեկնա. Նոր մնացած բաները ինչ որ քեզի պետք է. Եթե դու սենց մտածես, ամեն մի մարդու համար փրկությունը հաջողվելու 100%-անոց, որտեւ ինքն է խոստացել. Ինչ որ խնդրես կլինի, ինչ որ խնդրես կլինի, ինչ գործի համար որ խնդրես կհաջողվի, ու թող իմ ու քո համար մեր ազգականների փրկությունը իրականում այդ կենտրոնական թեման լինի, որ չլինի մենք ամեն բարգավաճում ունենանք, բայց մեր սա հարազատներին դժողքում տեսնենք. Գերի չդառնաս վիրավորանքի, վիրավորանքի հարցեր շատ արագ լուծել պետք, որտեվ էդի բերդա. Ուրեմն, տեսեք, չորրորդ բանը, որ մենք տեսնում ենք զենքը, էդի գովությունն է, գոհություն, գովաբանություն. Երբ որ դու գովաբանության մարդ ես, դու դրանով իրա տիրապետող իրականությունն ես բերում ես երկրի վրա. Ամենամեծ կռիվը, որ մենք տեսնում ենք, որ Հիսուսը անցավ այդ փորձությունը, գիտեք որն էր, մի հատ վերցեք ձեր սրտի մեջ այս մտածելակերպը, մտածեք մի հատ ձեր համար էլ. Երբ որ ինքը փորձում էր իրան անապատում, Սատանան պատրաստ էր ամեն ինչ տալու Հիսուսին, մենակ մի բանի համար, որ իրան երկրպագ էր, որ իրան գովաբան էր. Նա պատրաստ էր ամեն թագավորությունների փառքի զորություններից, իշխանություններից հրաժարվելու. Հիմա չմտածեք ինքը սուտ ասանա, մեկա չի հրաժարվելու. Եթե մի մտածեք. Եթե տենց եք մտածում, դուք ունեմ ինչ-որ բանալի բազք թողեք. Նա այնպիսի բանը առաջարկում, ասում է, ես այս ամեն ինչ ինձ է տրված, քեզ կտա ամենակ մի բանի համար, եթե ինձ երկրպագ ես. Լսեք, այդ ինչ լուրջ բան էր երկրպագություն կամ գովաբանությունը, որ Սատանան պատրաստ էր ամեն ինչ զոհասեղանին դներ, մենակ թե այդ մի բանը իրան ընծայվեր, մենակ այդ մի բանը. Ու այսօր, ես ու դու երկրպագության ու գովաբանության այս էլեմենտը մենք ասես թե ձեռքից բաց ենք թողում. Ինչ է երկրպագություն, ինչ է գովաբանություն? Գովաբանությունը դա 100%-անոց կենտրոնացումը երկրպագության ակտա այն մեկի վրա, ով որ բոլոր բաներից բարձր է ու ունի իրավունք տիրապետելու ամեն բանի վրա. Երբ որ Սատանան բարձրացրեց Հիսուսի մի հատ բարձր տեղ, այնտեղ ոչ մի երաշտական գործիք չկար, այնտեղ ոչ մի խմբեր չկային, այնտեղ կար մենակ մի բան, ամբողջ աշխարհի փառքը, ու մեկ էլ մի հատ պարզ էլեմենտ, այս ամեն ինչը քեզ կտամ, եթե ինձ երկրպագ ես. Ոչ մի օգնություն կողքից, ոչ մի մտնոլոր պատրաստություն կողքից, մարդը ներքին գիտակցություն ուներ իր ներսում, որ գրված է, քո Տեր Աստծուն երկրպագ ես ու միայն նրան ծառա ես. Ինչ ենք մենք սրա մեջ հասկանում? Եթե ես ու դու այս ծառայությունը մեր ներսում ուժեղ չբարձրացնենք, մենք տանուլի կտանք փրկության գործը մեր ազգականների. Իսկ Աստված ինչ է ուզում, որ մենք անենք? Մենք պետք է իրան գոհանանք ամեն մի հարազատի համար. Ես մի վկայություն լսեցի շատ կպավ սրտիս. Մի մարդ, որ Աստծո հետ պայմաններ կնքի, ասել էր, Աստված ջան, խնդրում եմ, որ այնպես լինի, որ ես ամեն օր մի 4 հոգու փրկությունը տեսնեմ, որ ամեն օր մի 4 մարդ փրկվեն եւ միանան քո հոտին։ Ես խնդրում եմ այս բանը։ Ու ամեն անգամ այդ բանը լմեր, երբ որ հանկարծ ասում է, չէր ստացվում այդ երևույթը, այս մարդը շատ էր տխրում, հաց ուտելը չէր գալի, քնելը չէր գալի, ամբողջ գիշեր ասում էր կանցկացներ ու ասում մենակ սենց հարց կտար, այ Տեր ջան, խնդրում եմ քեզ, ասա ինչն էր բացակայում, ինչ պատճառ եղա, որ ես այսօր այդ բանը չվերապրեցի, ինչը խանգարեց, գիտեք ինչ է Տերը պատասխանում, ինձ կպավ այդ երևույթը շատ, որ ինքը այսպես ասում, ասում է, դու բավականաչափ քո մեղավոր հարազատների համար չես գոհացել ինձանից, որ ես եմ իրանց արարողը, դու բավականաչափ չես գոհացել քո մեղավոր բարեկամների համար, երբ որ դու չես գոհանում, նշանակում է երևույթին ես նայում, իսկ եթե չես գոհանում, նրա տիրապետությունը չի արձակվում, քո գոհությունը, երկրպագությունը, նրա տիրապետող զորությունն է բերում քո ազգատողի վրա,
Երբ որ դու չես գոհանում քո բարեկամների համար, նայելով իրանց վարքու բարքին, դու թույլ ես տալի, որ անհավատությունը ուտի քեզ, դրսից է անհավատությունը գալիս, բայց դառնությունը ներսից բարձրանում է, քեզ խանգարում է, որ դու բարեխոսես ինչ-որ մեկի համար. Դրա համար դառնությունը ասում է, ձեզանց դուս հանեք, մի թողեք, որ դրսից եկած բաները տեղ գտնեն ձեր ներսում, վերածվեն դառնության, որը կխանգարի իմ ու քո բարեխոսությունը որևիցե մեկի համար. Ինչ զորավոր է, սիրելիներ, որ գովաբանության մեջ, ամբողջ իմաստը գովաբանության երկրպագության, գիտեք, կենտրոնացման մեջ է. Մենք չենք սխալվի նաև ասենք այս ձև. Եթե որևիցե մի բան իմ կյանքում գերազանցում է ուշադրության առումով, այն ուշադրությանը, որ ես պետք է Հիսուսին տայի, ուրեմ ես կրապաշտեմ, նորից եմ ասում, եթե որևիցե մի բան իր ուշադրության առումով գերազանցում է այն ուշադրությունը, որ ես Քրիստոսին պետք է տայի, դա կոչվում է կրապաշտություն, դա կոչվում է պաշտամունք մեկ ուրիշին, որտեղ ինչ որ քո ուշադրությունը գրավում է, դու նրա գերին ես դառնալու, եթե այդ ինքը Հիսուսը չելավ, մենք տանուլի կտանք էլի, եթե իր ուզածները մեր ուշադրության կենտրոնացումը չլինի, մենք տանուլի ենք տալի։ Դրա համար սիրելիներ, եկեք ուշադրություն դարձնենք, որ գովաբանությունը շատ զորավոր զենք է, ու Սաղմոս 8-ի մեջ մենք կարդում ենք, որ երբ որ ասում է մանուկների ու կաթնակերների բերանով Աստված զորություն պատրաստեց, գովաբանություն պատրաստեց, ինչի համար? Թշնամուն լրացնելու համար, թշնամուն լրացնելու համար, փաստորեն թշնամու ձայնը եւ թշնամու ամեն բաղձանքը քո ազգատոմի նկատմամբ կարաս լրացնես, գոհանալով իրանց ամեն մեկի համար, ասո առաջին, դա զորություն արձակում, որ թշնամու ամեն ցանկությունը լրի ձեր ազգատոմերի մեջ, որ փրկությունը մտնի ընդեղ, որ ասո կամքը մտնի ընդեղ, ասո ուզածները մտնեն ընդեղ, թող ինչ որ մեկ ասի ամեն, հալելույա։ Շատ զորավոր է, սիրելիներ, շատ զորավոր է, Եսայա 42 գլխում մենք կարդում ենք, որ ընդեղ շատ հետաքրքիր ձևով նկարագրվում է, երբ որ բերում է մի կարևոր կետի, ասում է, նոր բաները ինձանից հարցրեք, դուք ումից եք հարցնում ձեր ազգատոմի մասին բաներ, եթե ոչ նրանից, ասում է, նոր բաները ինձանից հարցրեք, դուք ինձանից հարցրեք, ես ինչ եմ մտածում ձեր ազգականների մասին, դուք ինձանից հարցրեք, որ դուք իմանաք ոնց կանգնեք, եթե դուք իրանից չեք հարցնում, ապա ում հետ եք խորհրդի նստում, խորհրդի նստում եք այս աշխարհի կամ ձեր ձևերի կամ ձեր կարծրատիպերի, ոչ, մենք պետք է իրանից հարցնենք, Տեր, ինչ ես մտածում իմ ազգականների համար, ինչ ես մտածում իմ բարեկամների համար, էդի ա ծնունքո ներսում այդ գոհությունը, որովհետև հենց այս Եսայի 42-ի մեջ մի խոսք ուղակի կուզենամ կարդամ ձեզ, տեսեք ինչ ասում, ամբողջ 42 գլուխը մարգարեական գլուխը, ասում առաջի բաները ահա կատարվել են, առաջի բաները այդ Քրիստոսի խաչի վրա տեղի ունեցած բանն է, ու որի համար մենք պետք է կանգնենք, որ մեր ազգականները Քրիստոսի խաչի փրկությունը ընդունեն, հետո շարնակում է, ասում եւ նորերը ես եմ պատմում, նորերը ես եմ պատմում, մենք կարիք ունենք Աստծո լսելու բաներ, եւ ասում եւ դեռ չեղած ես ձեզ կիմացնեմ, ինչ հիասքանչ խոստունք, որ Աստված հետաքրքրված է մեզ տեղեկություն տա մեր ազգականների փրկության հարցով, եւ հետո 10-րդ խոսքում ցենց ասում, Տիրոջը նոր երգ երգեցեք, նրա գոհությունները երկրի ծայրերից բարձրանան, ասում է, ով ծով իջնողներ եւ նրանց լցնողներ, ով կղզիներ եւ նրանց բնակիչներ, ձայն բարձացրեք անապատում, ասում է, ձայն բարձացրեք, բայց գիտեք ոնց ասում, թող ձայն բարձացնի անապատը, ով է դժվարության միջով անցնում, որևից է մի ֆինանսական դժվարություն, հարաբերության դժվարություն, հիվանդության դժվարություն, էլի կոչվում անապատ, ստեղ խոսքի ինչ ասում, անապատը թող ձայն բարձացնի, անապատում ձայն բարձացնող ով է, եթե ոչ դու, անապատը հույրը ձայնը չունի բարձացնելու, դու պետք է ձայն բարձրացնես հենց քո անապատի մեջտեղում, գովաբանես իրան, որ քո փրկությունը իրանից է, որ քո զորությունը իրանից է, ու Աստված իր փրկությունը հենց անապատի մթնոլորտի մեջ բացում է քեզ համար, ու գիտեք ստե զարմանալին որնա, երբ որ դու գոհանում ես քո ազգականների համար,
այդ ժամանակ Աստված ինչպես հզոր պատերազմող դուրս է գալիս նրանց համար պատերազմելու, որ նրանց փրկությունը մեջ մտնի, որտեղ շարունակությունը հենց այդ անկարագրում, երբ որ դու գովաբանում ես, տեսեք, կարդում եմ ձեզ համար, ասում է գոհություն բարձացրեք, ձայն բարձացնեն անապատը եւ նրա քաղաքները, այն գյուղերը այքը, ուր որ բնակվում են Կեդասը, բարձրաձայն աղաղակեն, վեմա քաղաքի բնակիչները սարերի գագաթիցը ցնցան, պատիվ մատուցանեն Տիրոջը եւ նրա փառքը պատմեն կղզիներին, Տերը դուրս է գալու հզորի պես, պատերազմի մարդի պես, գրգռելու է եւ իր նախանձը, աղաղակելու է նաև բարձրաձայն գոչելու է և հաղթող է հանդիսանալու իր թշնամիների վրա։ Այդ է ինչ է պետք մեր ազգատողների մեջ, քո գոհության միջոցով, քո բարեկամության համար, դու թույլ ես տալու, որ ինքը ինչպես հզոր պատերազմող դուրս գա քո ազգականների համար, դուրս գա քո ազգատողմի փրկության համար, և լրեցնեն թշնամու ձայնը, որ եկել է կողոպտի, կործանի, գողանալու համար։ Լսում եք, լսում եք, ինչ որ մեկը ուզում է իր ազգատողմի համար կանգնի, սիրելիս պետք է այս ձևով կանգնես, քո ձայնը այս ձև պետք է բարձրացնես, երբ որ դու գոհանում ես, դու թույլ ես տալի, որ ինքը ինչպես հզոր պատերազմող խառնվի քո ընտանիքի, քո ընտանիքի ընթացքի համար ու փրկություն բերի, չէ՞ որ իրան մենք ինչպես փրկիչ ենք դիտարկում, բայց ինքը ինչպես հզոր փրկող մեկն է բարձրանում և թշնամու ձայնը լրացնում է մեր տների մեջ, հալելույա։ Ես այսօր կիսվեցի այս չորս զենքերի մասին, կամ մի չորսն էլ, բայց չորս չեմ շարունակի, ես այս չորսի մասին ուզեցա առաջին կիսվեմ ձեր հետ, եթե այսքանը գործի դնեք, մնացածն էլ կիմանաք, բայց ուզում եմ ձեր ուշադրություն գրավեմ, որ Քրիստոսի Արյոնը քեզ իրավունք է տալիս պահանջելու չարից քո ամեն մի ազգականին, չնայես քո ազգականը ինչ ընտրություն ունի, ինչ ընտրություն չունի, դու պատգամ ունես Աստծուց ձայն բարձրացնելու իրանց համար, ու Քրիստոսի Արյոնով իրավունք ունես դա անելու համար։ Մենք ունենք Քրիստոսի անունը, որը շատ զորավոր զենք է, երբ որ թշնամին ինչ որ ձևով ուզում է մեզ նեղացնի, մենք Քրիստոսի անունով լրացնում ենք թշնամու ամեն անուններ, որոնք ուզում են վախեցնել կամ ուզում են կողոպտել։ Մենք Աստծո խոսքը ինչպես հիմք մեզ համար պահում ենք, որտեղ ոչ մի բան առանց խոսքի չի լինում, ամեն բան խոսքով է եղել, ինչ որ եղել է, դրա համար քո ազգատողը անգամ Աստծուց է սկիզբ առել, ասում է, որ ամեն նահապետություն Աստծուց է սկիզբ առնում այս աշխարհում, դրա համար քո նահապետությունը բացառություն չի, որ դու իր մասին մտածես քո ձևերով, պետք է մտածես իր ձևով, նրանք պատկանում են Աստծուն, սիրելիս քո ամբողջ ազգատողը Աստծուն է պատկանում, իսկ այդ նշանակում է, որ ես ու դու պատասխանատվություն ունենք ձայն բարձրացնելու իրանց համար, խնդրելու, հրճակելու, խոսք արձակելու և վերջի վերջո գոհության պարուրելու, որ նա ինչպես հզոր պատերազմող ինքը բարձրանա այն ամեն երևույթների դեմ, բերդերի դեմ, թշնամիների դեմ, որոնք մեր ազգականներին, հարազատներին գերությունների մեջ պահում են։ Ու այդ ընթացքի մեջ մենք կարևոր օղակ ենք, եթե Տերը մեզ է խոսք տալիս իրանց հետ խոսալու, Տերը մեկ ուրիշին է խոսք տալու, մեկը խոսք է գալու, բայց դու ճանապարհ ես պատրաստում, մենք այդ ճանապարհ պատրաստողներն ենք, կարանք ես աղոթքը բարձրացնենք մեր ազգականների համար, ուզում եմ, որ դուք իմանաք, բարձացեք, ուզում եմ, որ դուք իմանաք, մենք երկու բանում նմանվում ենք Հիսուսին, երբ որ բարեխոսում ենք մեր ամեն բարեկամների համար, դրա մեջ մենք սեր ենք դնում, և երկրորդը, երբ որ մենք գիտակցում ենք, որ իրանց ամեն մի կյանքը, եթե իրականում Հիսուսի օգնություն իրանց չհասնի, իրանք կորելու են, մենք գիտակցությամբ, մենք ոչ թե վախերով, այլ գիտակցությամբ, սիրելիներս, երբ որ ես ասում եմ, որ ամեն մի մարդ կարա մեռնի հենց այսօր էլ, ես վախի գաղափար չեմ ասում, ես գիտակցության գաղափար եմ ասում, որ ես ու դու ինչպես քրիստոնյաներ, պետք է ոչ թե վախով առաջնորդվենք, մենք սիրով և գիտակցությամբ ենք առաջնորդվում, երբ որ կանգնում ենք բարեխոսության, ուղիղ այնպես, ինչպես որ Հիսուսը, Հիսուսը երկնքում բարեխոսում է մեզ համար, նաև մեր ազգականների համար, նա բարեխոսում է, որ մեր սրտերը տեղ գտնեն իր ուզածների համար, որ մենք գիտակցենք, որ ինքը եթե եկա, որ գտնի ու ապրեցնի կորածը, որ մենք էլ նմանապես, խնդրում եմ, եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, դուք այսօր իմացաք բարեխոսության ժամանակ ինչ զենքեր ունենք, որոնք զորավոր են բերդեր քանդելու, եկեք իրականում խնդրենք մեր ազգականների փրկությունը, մեր
հարազատների ու բարեկամների, հարևանների, անկեղծ սիր դնենք դրա մեջ։ Խնդրում եմ բարձրացրա քո ձեռքը, աջ ձեռքը նամանավանդ, բարձրացրա քո աջ ձեռքը հենց իրանց համար ու աղոթենք։ Ամենակարող Հայր, մենք շնորհակալություն ենք հայտնում քո հրաշալի գործ միջամտության համար յուրաքանչյուրի կյանքում։ Մենք մեր ձայնը բարձրացնում ենք մեր բարեկամների համար, ազգականների համար։ Շնորհակալություն ենք հայտնում, որ դու նրանցից ոչ մեկի մեռնելը չես ուզում, այլ նրանց ամեն մեկի դարձի գալը եւ ապրելն ես ուզում։ Ու մենք այսօր մեր ձայնը բարձրացնելով քո հետ միաբանվում ենք, հենց քո կամքի հետ միաբանվում ենք եւ կանչում ենք ամեն մեկի փրկությունը խավարից լույսի մեջ։ Հիսուսի անով այն ամեն բերթերը, որոնք խանգարում են քո խոսքի ինչպես մուրճա, մենք հենց հիմա հարվածում ենք այն ամեն բերթերին, որոնք պահում են մարդկանց, որ իրանք ավետարանի լուրը չընդունեն իրանց կյանքի մեջ։ Մենք հենց հիմա քանդում ենք այդ ամեն բերթերը եւ այն ամեն խորհուրդները, որոնք չար խորհուրդներ են եւ ավելի շատ ապստամբում են եւ թշնամություն են ակտիվացնում քո ուզածների դեմ։ Տեր, շատերը չեն էլ գիտակցում, դրա համար մենք այսօր քո խոսքը ինչպես զենք գործածելով ասում ենք, թող ամեն խորհուրդները ծվրվեն, թող ամեն դիվական, չար, հեթանոսական խորհուրդները ծվրվեն մեր ազգականների վրայից, մեր բարեկամների վրայից, մեր հարևանների վրայից, թող կոտրվի ամեն տեսակի ազդեցություն, որ մարդկանց խորհուրդներով բռնելա ու կարծրատիպ գաղափարներով իրանց գերության մեջ ապամ, թող դրանք վայր ընկնեն, թող դրանք վայր ընկնեն, որ քո լուրը ինչպես լույս բացվի ամեն մի խավարում նստող, ամեն մի մահվան մեջ նստող բարեկամի համար, ազգականի համար, հարևանի համար, քաղաքացու համար, հայրենակցի համար։ Մենք ազատագրում ենք քո զորավոր միջամտությունը, այն ամեն մտքերը, որոնք ապստամբության շեղելու երևույթներով գալիս են ու ուղղված են Քրիստոսի ճանաչողության դեմ յուրաքանչյուր ազգատոմ, մենք գերի ենք վերցնում եւ հնազանդեցնում ենք Քրիստոսին, ասում ենք Հայր երկնային, թող քո խոսքը ինչպես լույս բացվի ամեն մեկի տան մեջ, թող քո խոսքը ինչպես լույս բացվի ամեն մի ազգատոմի մեջ, թող քո խոսքը ինչպես ուղարկված օգնություն բացվի ամեն մի բարեկամության մեջ։ Հիսուսի զորավորանով ենք խնդրում, ասում ենք, որ ամեն տեսակի երևույթներ, որոնք կողոպուտի պես, գողության պես, կործանման պես կախված են մեր հարազատների ու բարեկամների վրա, դրանք վայր ընկնեն եւ դրանք չհաջողվեն, բայց քո բարի կամքը, փրկության կամքը, զորության կամքը հայտնի դառնա ամեն մի ազգատոմ մեջ, ամեն մի ընտանիքի մեջ, ամեն մի բարեկամության մեջ, ամեն մի հարևանության մեջ։ Օ Սուրբ Աստված, մենք ազատագրում ենք ես օգնությունը յուրաքանչյուրի համար Հիսուսի զորավորանով, ու շնորհակալություն ենք հայտնում, թող այդ բարեխոսության հոգին վերցնի ամբողջ եկեղեցին, թող ամեն մի սիրտ լցվի այդ բարեխոսությամբ, այդ սթափությամբ ու գիտակցությամբ, որ ոչ ոք բաց չթողի այդ առիթն ու հնարավորությունը մինչև վերջ կանգնելու յուրաքանչյուր հարազատության, բարեկամության, հարևանության, ընկերության, ծանոթության Հիսուսի անունով եւ ամեն մի մարդու համար օրհնում ենք ես, թող այդ օգնությունը այնքան իրական դառնա, որ մեզանց յուրաքանչյուրս վերապրելով այնինչ որ դու զգում ես, նայելով կորածներին եւ մանգալով իրանց գտնելով, այնինչ որ դու զգում ես իրանց համար բարեխոսելով, թող այդ բան արձակվի ողջ եկեղեցու վրա, որ ամբողջ եկեղեցին բեռնավորված լինի քո հետ միասին այդ զգացողություններով եւ կանգնի իր ամբողջ զորությամբ այն ամենի համար, ինչ որ դու նախատեսել ես իրականացնես յուրաքանչյուրի մեջ եւ յուրաքանչյուրի միջոցով։ Եվ բոլորս ասեցինք ամեն, ամեն, ամեն։ Խնդրում եմ, ձեռքը դիր քո մարմնի վրա հենց հիմա, եթե տկարություն կա մարմնի մեջ, Տերը ստեղ բժշկության հոգով ներկայա, որովհետև ինքը հաստատում է իր խոսքը։ Մենք բարեխոսում ենք ուրիշների համար, բայց Աստված այնքան հետաքրքիր է, որ Եսայա 61-ում ինքը ասում է, որ ամեն սուքի փոխարեն ինքը ուզում է քեզ գոհությունով լցնի, որովհետև հիվանդությունը իր այդ սուքը բերում։ Ինքը Տերը ուզում է հիմա այդ սուքը քեզանից վերացնի ու գոհությամբ հանդերձներ լցնի։ Ամենակարող Աստված, մենք հենց հիմա խնդրում ենք, որ քո բժշկարար զորություն ուղղակի արձակվի ամեն մի մարմնի վրա, նրանք ովքեր մեզ նայում են, նրանք ովքեր ես սրահում են, խնդրում ենք, որ քո բժշկարար զորությունը դիպչի յուրաքանչյուրի մարմնին ու ազատի ամեն տեսակի խավարից, ամեն տեսակի ցավից։ Մենք սաստում ենք ցավի ոգուն, հրամայում ենք, որ հեռանա այս մարմնից։ Շնորհակալ ենք, որ քո վերքերը Տեր բժշկության ակտ են բացում մեզ համար, որովհետև դու ասել ես, որ քո վերքերով մենք արդեն ունենք ու համաձայն դրա, որ ինչ որ ունենք, մենք ասում ենք, թող դա արձակվի ամեն մի մարմնի մեջ, արձակվի ամեն մի մարմնի մեջ, ամեն մի շնչի մեջ, թող ամեն մի տանջանք, տարապանք, լարվածություն, որ կա մարմինների մեջ, որը կողոպուտ ունի իր մեջ, մենք հրամայում ենք, որ դուրս գնա յուրաքանչյուրի կյանքից Հիսուսի անունով, որտեղ սուք կա հենց հիվանդության պատճառով, ցավի պատճառով,
պարտքերի պատճառով, նեղությունների պատճառով, մենք հրամայում ենք, որ այդ սուքը դուրս գնա եւ փոխարինվի գոհությամբ։ Մենք ասում ենք, Տեր, թող այդ սուքը հանգած վիճակը հենց հիմա քո գոհության հանդերձներով փոխարինվեն։ Հիսուսի անունով ամեն մի հույսը, որ կորած է, որ հույս գա Հիսուսի անունով, ամեն մի տեղ, որտեղ ուրախության կորուստ կա, որ ուրախության յուղ կա եւ կոտրի ամեն մի լուծը յուրաքանչյուրի կյանքի վրայից, հենց հիմա մենք արձակում ենք այդ օգնությունը ամեն մի մարմնի համար, ամեն մեկի համար, որ մեզ նաև դիտում են։ Հենց հիմա ասում ենք, որ աչքեր բացվեն, աչքերը բացվեն, հենց հիմա Հիսուսի անունով։ Նրանք, ովքեր տկարություն են զգում իրենց աչքերի մեջ ու գնալով ավելի տկարանում, հրամայում ենք, որ այդ ցավերը հեռանան, հրամայում ենք, որ այդ կուրության այդ ազդեցությունը հեռանա, հենց հիմա Հիսուսի զորավոր անունով։ Նրանք, ովքեր խնդիր ունեն իրենց լսողական ապարատի մեջ, մենք հենց հիմա ասում ենք, որ լսողությունը բացվի։ Նրանք, ովքեր ծանր են սկսել լսել, մենք հենց հիմա քանդում ենք այդ ազդեցությունը եւ ասում ենք, թող բացվեն, բացվեն այդ ականջները, մաքրվեն այդ ականջները եւ մաքուր լսողություն ունենան Հիսուսի զորավոր անունով։ Ռուխաբալակատի երեմեն դեգերերի, ո Սուրբ Աստված, շնորհակալություն ենք հայտնում, որ դու հենց հիմա բժշկում ես, իրականում ամեն հոդային հիվանդությունից ազատում ես յուրաքանչյուրին։ Նրանք, ովքեր բռնված են այդ հարցերով, խնդրում ենք, թող հենց հիմա այդ հիվանդությունը հեռանա, թող այդ ցավերը հեռանան, թող այդ ոսկորները բացվեն, թող այդ ջիղերը բացվեն, հենց հիմա մենք արձակում ենք այդ օգնությունը յուրաքանչյուրի վրա Հիսուսի զորավոր անունով։ Ամեն թոքաբորբ վիճակը, այդ շնչուղի այդ կապված հիվանդություններ, մենք հենց հիմա հրամայում ենք, որ մաքրվեն, մաքրվեն ամեն վիրուսներից, յուրաքանչյուր շնչուղիներ մաքրվեն ամեն օտար բաներից, հենց հիմա հրամայում ենք Հիսուսի զորավոր անունով, որ մաքրվեն շնչուղիները, մաքրվեն այդ սրտանոթային այդ երակները, որոնք մղում են այդ արյունը, որ հասցնեն գլխուղեին։ Մենք ասում ենք, որ այդ ամբողջ ընթացքը մաքրվի, մաքրվի Հիսուսի զորավոր անունով։ Հիսուս, շնորհակալություն ենք հայտնում քո հրաշագործ օգնության համար, որ դու տարածում ես հենց հիմա քո ժողովրդի վրա Հիսուս Քրիստոսի Նազովրեցու անունով։ Եվ բոլորս ասեցինք ամեն։ Փառք Աստծուն, կարևոր ուղերս լսեցինք, սիրելիներ, Տերը օրհնի յուրաքանչյուրիդ։ Ուզում եմ հատուկ խոսքս ուղեմ բոլոր նրանց, ովքեր առաջին անգամ են դիտում մեզ, նամանան նրանց, ովքեր Հիսուսի հետ հաշտված չեն, ապրում են ուղակի սովորական մեղավոր կյանքով, տանջանքների, տառապանքների, ցավերի, միգուցե հաճույքների։ Ես խոսքս հենց ձեզ եմ ուզում ուղեմ։ Աստծո խոսքը ասում է, որ ամեն մի մարդ մեղքի մեջ գտնվելով նա մահվան ճանապարհն է ընտրել եւ գնում է դեպի մահ։ Բայց Հիսուս եկավ այս աշխարհ, որպեսզի ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուստի ես քաջալերում եմ քեզ, որ դու քո սիրտը բացես Հիսուսի համար։ Եթե դու արդեն դառնության մեջ ես, հայտնվե, իմացի կա ճանապարհ քեզ համար, եւ հենց այդ ճանապարհ Հիսուս Քրիստոսն է։ Աստվածաշունչը մեզ ասում է, որ Հայր Աստված այնպես սիրեց այս աշխարհը, որ ուղարկեց իր որդուն, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Հիսուսը մահացավ հենց քեզ համար, քո եւ իմ մեղքերը վերցնելով իր վրա, քո եւ իմ անեծքը վերցնելով, ցավերը վերցնելով, տառապանքներն ու տանջանքները, անհուսությունը, ամեն դժբախտությունները նա վերցրեց իր վրա, ամեն դառնությունները վերցրեց իր վրա, որ խաչապայտի վրա մահանա իմ ու քո փոխարեն եւ ամբողջ պատիժը իր վրա ընդունի, որ մենք նրան հավատալով կյանք ունենանք։ Եվ նա երրորդ օրը հարություն առավ, որ այդ կյանքը հենց ինձ եւ քեզ հասանելի դառնա։ Ուստի ես կոչեմ անում այսօր, որ եթե դու հոժարես, հրավիրես Հիսուսին քո կյանքի մեջ, դու կարաս առանց Հիսուսի ապրես, բայց առանց Հիսուսի այս աշխարհից հեռանալը շատ ցավոտ կլինի։ Ու ես կանչում եմ քեզ, համարցակ այս աղոթքը ինձ հետ միասին արա, կյանքը բաց Հիսուսի առաջ, եւ թույլ տուր, որ ինքը դառնա քո կյանքի Տերը եւ Փրկիչը։ Այս աղոթքը արի իրար հետ միասին անենք։ Կրկնի ինձանից հետո այս աղոթքը։ Հայր Աստված, ես բացում եմ իմ սիրտը քո որդի Հիսուս Քրիստոսի համար եւ խնդրում եմ քեզ, որ դու ներես իմ բոլոր մեղքերը, իմ բոլոր չարությունները, որ ես արել եմ քո առաջին։ Քո որդու սուրբ արյունով մաքրի իմ կյանքը, սրբի ամեն չարություններից եւ բնակվի իմ սրտի մեջ։ Հիսուս, խնդրում եմ քեզ, դարձ իմ կյանքի Տերը եւ իմ կյանքի Փրկիչը։ Այսուհետ մինչև հավիտյան ես հրճակում եմ, որ դու ես իմ կյանքի Տերը եւ իմ կյանքի Փրկիչը։ Հայր Աստված,
շնորհակալություն եմ հայտնում, որ դու ընդունում ես ինձ քո ընտանիքի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, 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 Տերը օրհնի քեզ, եթե դու ես աղոթքը արեցիր ինձ հետ միասին, ուզում եմ քեզ մի բարի լուր ասել, դու այսօր Աստծո ընտանիքի մաս ես, հիմա ամբողջ երկնքում քեզ համար մեծ ուրախությունը տեղի ունենում, հրեշտակները պար են բռնե, հոր առաջին, ուրախանում են քեզ համար, որտև գրվածքները ասում ա մեզ, որ երբ որ մի մեղավոր մարդ իրաչար ճանապարհից դառնում ա դեպի Աստված, երկնքում մեծ ուրախություն ա լինում, ու թող այդ ուրախությունը օրհնությունը այսօր տարածվի քո կյանքի վրա, օրհնում եմ քեզ, եղի շատ օրհնված. Սիրելի բարեկամ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ դու քո նվերներով և ընծաներով մասնակցում ես ավետարանի տարածման գործին։ Դա մեծ ուրախություն ու պատիվ է, որ մենք բոլորս կարանք մասնակից լինենք, որ ավետարանը հասնի ամեն ուրեք։ Ուստի ես քաջալերում եմ քեզ մի խոսքով Աստվածաշնչի մեջ, որ գրված է 2 Կորինթացիների հենց 9-րդ գլխի 6-րդ խոսքից, կուզենամ ընթերցել քեզ համար։ Որտև սա եմ ասում, թե խնայելով սերմողը, խնայելով կհնձե, և առատությամբ սերմողը առատությամբ էլ կհնձե, ամեն մեկ ինչպես որ սրտի հոժարություն կա, ոչ թե տրտմությունով կամ հարկադրությունով, որտև Աստված սիրում է ուրախ տվողին, բայց Աստված կարող է ամեն շնորհքներն ավելացնել ձեզանում, որ ամեն բանի մեջ, ամեն ժամանակ, ամեն բավականությունը ունենալով, ամեն բարի գործի համար ավելանանք, ինչպես գրված է, հրեց աղքատներին տվավ, նրա արդարությունը մնում է հավիտյան։ Բայց նա, որ սերմ ցանողի սերմ է պարգևում և հաց կերակուրի համար, նա կպարգևե և կշատացնե ձեր սերմունքը և կաճեցնե ձեր արդարության պտուղը։ Որ ամեն բանի մեջ հարստացած ամեն լիությունով, որ մեզանով գոհություն է բերում Աստծուն։ Այդ թե ինչի հասկանչ գործ անում քո նվիրատվությունը, քո ամեն մի ընծան, Աստծո գործի մեջ արձակվելով, ես օրհնում եմ քեզ, թող քո ամեն նվիրատվությունը բերի Աստծո փառք քեզ երկրի վրա և գոհություն շատերի միջոցով բարձանա մեր Տեր Հիսուս Քրիստոսին, եղեք շատ-շատ օրհնված։ Ձեր նվիրատվությունները և ընծաները կարող եք փոխանցել հետևյալ հաշվեհամարին. Աստված օրհնի ձեզ.